Parevtes, Urakevortuk Aysor Merhetnek, Tuk Gıktidek, Pırışkutuyna Aysor, Meresin Tudey Pırışkagat Havurtuma. Yes Pırış Sağak Arsanyanem, Yem Aysor Va İm Hürise Pırış Samuel Malayan. Parigak Doktor Malayan. Şuna kılıyım. Bırakayım. Doktor Malayan, Zınadze San Francisco, İrmayr Baskahaye, Yev Hayr Şuşiyene, Համարձակական վկայական ստացած է University of California at Berkeley. Հետո կացած է Detroit, Michigan, բժշկական վկայական ստացած է Wayne State University. Իր մասնակցությունը ներքին հիվանդությանց, internal medicine, և քեղցային հորմոններու մասնակցությունը առած է University of Southern California. Ինքը ներկայիս clinical associate professor է School of Medicine USC եւ իր թարմանադունը ունի գլենդելի մեջ։ Իր երեք զավակտյան անունները Արա, Գայանե եւ Անահիտ, ավոր հայկական անունները կշտավորեմ։ Այսօրվա մենյուտը բժիշկ Մարայանիդ Պիդերլա վանակեղծի թայրոիդի հիվանդություններու մասին, ու եթե ժամանակը լավ լինի խոսի նաեւ Ակտենով գսե polycystic ovarian syndrome. Okay, քան առաջին նգարին, որբեսի մեզի դոկտոր Մարյանը սե թայրոդը ուր գտնվի, որբեսի բզի կա պարմոնենան, կրամեցեք դոկտոր. Այո, սո ես թայրոդ վահանակեղծը, ես ճիշտվանը, ես վիզում ստեղը բան։ Որ նգարը գսեցնեք։ Այո, Եվ վրան 4 փոքր կեղծերը կա, կոչվում է parathyroid կեղծը։ Հաճոտ նգարը գազեմացած։ Բայց այս thyroid վահանակ, այս 4 կեղծերը, բանը parathyroid։ Այսօր parathyroid-ի մասին չի մի խոսենք, thyroid-ի մասին։ Միան բանը calcium-ի նուտապոխություն, metabolism։ Metabolism-ը բան, and then start աշխատում։ Kank studio, Kank studio։ Դոկտոր Մալայան, ինչ է thyroid-ի ճաշտորը եւ որքան կարեւոր է։ Well, thyroid իսկապես շատ կարևոր կեղծն է, որովհետև այս thyroid-ը մի հատ ման հորմոն արտադրում է, որ ամբողջ մարմինը ազդում է։ Մեկը ուղեղը ազդում է, նյութափոխությունը ազդում է, metabolism, սիրտը ազդում է, մաշկը ազդում է, մազը ազդում է, աղիկները, ստամոքսը ազդում է, սերային օրգանները ազդում է։ So it ամեն բան ամենի մեջ կորձ ունի։ Այո, այո։ So if for your աշխատանքը պակաս է, if for իր աշխատանքը ավելորդ է, մեծ ազդեցություն։ Ես խոսեցի դա սпасին։ Որքան Ամերիկայի մեջ որ մոտ 330-350 միլիոն ժողովուրդ կա, ասած մենք քանի ար 100-ը թայրոիդի պրոբլեմ ունի եւ որքանը քիչ աշխատող թայրոիդ պրոբլեմ ունի եւ որքանը շատ աշխատող գրիգնոյի մեջ ավելի է դղամարտոց փախտատման պրոմեցեք։ Սա արդեն ընդհանուր 20 միլիոն թայրոիդի հիվանդություն ունեն, դրանից մեծ մասամբ հայպոթայրոիդիզմ ունեն, բայց կարելի դրան այդ 3-4 միլիոնը հայպերթայրոիդիզմ ունենում են, այո։ Հիմա խոսենք առաջինը խոսենք հայպոթայրոիդիզմի մասին, այսինքն թայրոիդը բավական հորմոն չարդարտրելու։ Այո, չի արդարում։ Ինչպես մեկը պիտի քննա, բժիշկը պիտի քննա առանց լաբերու, որ հիվանդը որոշ բաներ պետք է ասե, որ բժիշկը կարողանա գտնել, որ այս հիվանդը թայրոիդը ցած է, ինչ բաներ կբադայի։ Well, սկիզբը հիվանդի պատմությունը պիտի հարցի։ History, history։ Եվ սկիզբը այդ հիվանդը կբողոքե, որ իր հիշողությունը լավ չի, որ իր որ ջղանությունն է զգում, կարելի որ լաց է լինում կամ դխուր է կամ դժվարությունը աշխատելու, միշտ քնոտ է, քնոտը հոգնություն է զգում, եւ էլի մրսում է, մազը տապում է, մաշկը չոր է, շուտով գմսի, այսինքն եւ գերանում է, որովհետեւ նյութափոխությունը տանտակ աշխատում,
երբորքին է կանանցի արյան հոսությունը կարող է ունենալու մենորաժը եւ սա արգի պնդությունը եւ մազի նկատմամբ մազերը գշատնա չէ դա գքիչնան գքիչանա մաչը գքիչնան թափումա եւ ավելի բանը կորս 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 հաստ գլայ ավելի հաստ գնա եւ որ երբ որ բժիշկը մի քիչ կստուկի կտեսնեն որ իր ստեղը արդեն իր թայրոիդը մեծացած է մինչև վերջ մեծացած գրա չէ առանց մեծանալու գրնա մեգա հայպոթայրոիդը լալ well մեծ մասամբ մանավանդ երբ որ հաշիմոտոս դիզիս սկիզբը մեծանում է եւ մի քանի տարից հետո կարի 10 տարից հետո կփոքրանա okay հաճոք նկարները դեսեք մի քանի նկար ունենք կարծեմ Եթե գալի է ծծնել հաճոտ նկարը։ Իմ ասմեգ օրինակ։ Այո։ Այսօր Սիպանը մենք ասում ենք գոյթեր, որ ընդհանուր թայրոիդի մեծությունը, ընդհանուր բան վահանակեղծի մեծությունը։ Ահա, օքեյ։ Ինչու՞ գմեծնա։ Որովհետև is immune well you for Hashimoto's disease. Դապեր բաները կա, բայց you for Hashimoto's disease is immune system մտածում է որ այս վահանակեղծը օտարական գեղց օտարական բան է եւ այս immune system աշխատում է այդ գեղցի դեմ սպիտակ կնթիկները գնում են թայրոիդի մեջ եւ դրանից գուրի կմեծանա հիմա հաճոտ նկարը ցտեք եթե դուշարնագեք հաճոտ նկարը ասկա ուրիշ տեղի մնա որ Ասի բանը multinodular goiter. So I think it answer որ օրինակ Հայաստանը Kang studio. Հայաստանը յոդի պակասություն ունի։ Հայաստանը iodine. Հայաստանի հողը յոդի պակասություն ունի։ So երբ որ տակավին այդ մարդը ճարանկական խնդիր ունի որ իր ընտանիքում այդ multinational goiter ունենում է եւ ինքը ապրում է այդ շրջապատը որ յոդը պակաս է այնադեն իր thyroid-ը այդ multinational տարբեր հանգույցները կարտադրում է մեծանում են եւ վերջի վերջո գնում է դեպի թունավորություն ավելի թուն հասկանալու համար թիդոնյան համար գնանք փաստադրել որ իմյուն համակարգը դոկտոր Մալայանը գսե ասոնք զինվորներ են գուքան որ թայրոիդի վրա գարցագին եւ թայրոիդը պետք է ավելի աշխատի աշխատցնե եւ որ ավելի աշխատցնե թայրոիդը ուզե չուզե գսկսի մեծնալ ադե որ թե it's a stress put by immune system on the thyroid որովհետեւ ավելի թայրոիդ արդատը եւ ալ եւ սպիտակ գնտիկները որ գնում են այդ թայրոիդը գուրեցնե օքեյ Ընդհանրապես, եվ որ մեկը թայրոիդի պրոբլեմը լա, աղջիկները ավելի են, չէ՞ դղամարդիկը։ 10 անգամ ավելի կանանց ունենում են, քան դղամարդկանց։ Մաճարմակա դոկտոր Մարայան, ինչու աղջիկները ավելի են կանանց։ Well, որոշ autoimmune հիվանդությունները մեծ մասամբ կանանցներ ունենում, այսինքն դղամարդկանց ավելի շատ type 1 diabetes ունենում են, բայց lupus is connective tissue disease or rheumatoid arthritis մեծ մասը կանանցներ ունենում ավելի շատ աստվածադանք ստեղծեց կարելի չէ ինչու՞ գա ինչու՞ մենք լավ հետաքրական հետաքրական բան է գնալա որ հորմոնի խնդիրը կանանց գանանք ավելի սեսի դագ են ցանկի մեջ նո չէ all physiological բան է եւ իսկապես չեն հասկանում ինչու բայց անբանման Իրանց մոտ autoimmune հիվանդությունը ավելի շատ ունենում են։ Okay. Դագավին hypothyroid-ի մասին գխոսենք, որ դա մենք չասենք մասին։ So բացառնե մեկը որ թայրոիդ կունենա, մեկը ժառանգական է, չէ՞։ Միսը էս շրջապատը յոդ iodine բակասը։ Ահա։ Որիշ well մեկը երբ որ բակասը, մեկը երբ որ ավելորդ է։ So օրինակ ճապոնցիներ, կորեացիները շատ ծկներեն են ուտում, իրենց յոդը շատ է եւ դրանից ավելի շատ Hashimoto's thyroiditis ունենում են։ Գնալար որ եթե մեկը hyperthyroid է, թեր գառնե,
هدف تقریب بچه ها تایراد گیچنه یه تا هپرتاریز کنترولی دکچه یه استساز ما دیگه یه استساز ما دیگه ما ورد تایراد تق گرنه ورد ایچت سنه هدو شد ایچت زه ورد هایپو تایراد یه قدزه آدی چیشته پروین در پلر اینچو هشی موتوز گسنگ از جاپون اگن انون اینچو گویترین گسنگ هزار این هاریر داستن یرکوسین از بجیشک پروفیسور هاشیموتو اینکه جاپونو میر یه ارتن ور جاپون سینر اتکان امنور تسوک نوتوم چه تو ایرنس اوتلی که شات یوتونی ایرنس موت از هاشیموتو استزیز اولی شات اونه نومن اولی میت ستوکوس اونه نومن تو اینکه ماس نور اینکه پاتولوکر پاتولوکر پاتولوژیست یه هیسون تارگان کانانس موت از ایرنس تایروید نرس تو کهت ارتن یه درانیت دسل ات سپیتاک گانتیک نر برگنوم نرس ات لریف پاتولوژی اینکه چوته دارم باید آنادن آریان کنیتون چونه تلن چیگر چه باید میان ات پاتولوژیکل دایگنوسیس آنادن ایر آنونه دوباره بربان هاشیموتوس تایرویدایتیس اوکی İç ki badayı, yeti megun tayroda çadze, doktori çertar, gam doktoru çekitler, test çerler, asıl verçi inç kırlar. Well, okay, skiz bu, gerana. Okay. Yev ir hoke gana gan hıntire laf çelini vol, gentronu tüna, hişoğu tüna, inç besu, van mood. Yeah, dramartutuna. Dramartutuna. Իր սիրտը և կոլեստրոլ, ազմա, որ կոլեստրոլը շատ կպարցրացնի, չայգլցրայլ կպարցրացնի, իր սիրտի աշխատանք կազդում, իր և անդհանուր վատ ազդեցություն, որինակ ոսկորի վրա վատ ազդեցություն։ Ամեն هدو هایپوتاید نورین هایپوتایدی ماسه میتخواستیم چه موزر ور شواری کنیم و گوزیم زد زد دارنه هایپوتایدی براکایی انتها بست یپ کس کسی یه یتی اس کسی ورکن هجرخ بید که انها ده چه کرلا ویل یرخانه رو اونه نومن یرخانه رو اونه نومن باید میت سماسام از این کارسون هنگ منچه واتسون تارکان کانانس مود سکسما ادی امن ات սրայն կլիմակս և հայպոթայրոդիզմ ճիշտ նույն ժամանակով սկսում է։ Բայց երեխաններ գա, որ ունենում է։ Կիչ կպատայի։ Եվ արդեն մեկ երեխան 2500 ով ձնվում է առանց թայրոդի։ 2000 մեկ երեխան, որ ձնվում է 2500-ից Առանց թայրոյդի, առանց թայրոյդի, առանց բարակայի ինչ պիտլան, տեղ պիտլան, չեք կտա թայրոյդի։ Եվ շատ շուտ, որովհետև եվ որ չպուժես, մինչև մի քանի ամիսից հետո իրենց ուղեղը լսելիք այդ պարը քրիտնիզմ։ Գացեմ ձնտապետերին, ետ կա տեստը գնել, եթե չեմ սխալ, թայրոյդի։ Օրենքով TSH-ը պիտի ստուկեն, բայց Հայաստանում չեն ստուկում։ Ինչու։ Well, սխալ է։ Okay, հիմա, կան, որեմ եվ որ մեկ ասենք թե 45-50-60 դայան թայրոյդ ունեցամ, հայպոթայրոյդ, որքան տեղ բիդա արնը, չէ, ատ տեղը գյանքի մինչեն վերջը պետք է արնե։ Այո, մեծ մասամ, որոշ շողովուրդ լավանում են, բայց ադի մի փոքր տոկոս է։ Ընդհանրապես նույն դոսեջը պետք է մնա, չէ, գնալա ու փարսանա։ Սո սկիզբը մեծ մասամ մենք քիչով սկսում ենք, ժամանակ ընթացքում դոզը պիտի բարձրացնենք, մինչև Okay, հասկացա, բայց ադանք կմնա, չէ թե նորեն դարիքը արդենը ավելի գրգշատնա։ Եվ որ գերանում է, նիհարնում է, ուրիշ տեղը վերցնում, գնա աստեղ։ Բայց մեծ, եվ որ ոչ մի փոխություն չունեք, արդեն նույն դոզով կմնա մեծ մասամ։ Okay, որքան հաճախ պետք է հիվանդը կամ անհատը չէ կրլա, իր թայրոյդը որ նորմալ է կամ ոչ։ Well, օրինակ, այս կանանցը, որ 45 տարեկանից 60-ը ավելի լավ, որ կստուկենք։ Okay, որքան հաճախ։
How often? Well, I think you for love and come you for no keshe digi macroin thyroid tsadze. Well, see you orinak you for փոխություն եք անում, չէ՞։ Դոս փոխում եք ամեն 3 ամիս պիտի ստուգեք ամեն 2-3 ամիս, որ հղի է ամեն 6 շաբաթ պիտի ստուգեք։ Okay. Որովհետև եթե որ մայրը բակասություն ունենում կամ ավելորդ ունենում, ադի երեխանը վնասում է։ Այո։ But casting again his strain yet ka vets ami smek tayro de grek yet yegadze lever yegadze yefo stable banove arten vets ami sa vets ami smek kedek yev haberen asok che u yer machiga yev asiga yep pet kadvi gush porov adoti porov arbu irgun yev adoti sovat porov vorovedev mi kich eli surje eli mi gat kam mi pokur ban մի եւ for me poker բան է ստում արդեն ադի այդ ծծումը շատ է ազդում որ մարմինը այդ դեղը չի ծծում չի ծծում կանե որ bioavailability kitcha so tablet արդու գարնես գեշամ պարիգրա օսթեոպրոսի թերգինը մարդ գեշամ չես մոդել հետո գսկսիս չրով ադի գարե եթե սեքտե մեգա հար մակրոգրամ բիդան հարիր Հիսուսի սոգնակ չէ հայ մակրոմեանքային մեջ գառնա եթե ինչո։ Նո, միանգամից 100, որովհետև էս լիվոթիրոքսին, չէ, լիվոթիրոքսին կոչվում է T4։ Yeah. Շատ երկար half-life ունի, արդեն 7 օրվա կյանք ունի։ Okay. So արդեն երբ որ միանգամից է վերցնում ամեն օր գբավը։ Շուգայի մեջ բավական տարդի դեսակներ կան։ Կրետամինը նույնն է, չէ՞, թե սինտրոիդը գա, լիվոթիրոքսինը գա, ուրիշը գա, whatever։ So սինտրոիդ եւ լիվոթիրոքսին նույն բանն է։ Այս երկուսը T4-ը։ 4-ը։ Էլի կա սայտոմել։ Okay. Լայոթիրոնին։ Այդի T3-ը, որովհետեւ մարմի այդ էս բժիչները նյութափոխություն են անում, որ T4 գնում է դեպի T3, մի հատ յոդը հանում են, եւ այդ T3-ը նյութափոխական ազդեցություն ունի։ Հիմա բայց այդ գարչ կյանք ունի եւ armor thyroid ոնց է այդ խոզի վանակեղծից են սարկում, չորացնում են եւ դրանից սարկում են armor thyroid, որ խառնված է T3 T4։ Okay, entire second synthroid gan levothyroxine gan։ Levothyroxine։ Եթե ոյ մեկը test pidella thyroid-ի, որ նա ժողովուրդը, մեկ test կա, որ շատ կարևոր, որ ի՞նչ անուն է դա։ Well, I mean a banna sensitive test, սա բանը կոչվում է TSH։ Այդի բանը hypophysis-ի thyroid stimulating hormone, որ hypothalamus hypophysis-ը արտադրում։ Որովհետև այդ եւ դրանից հետո T4 free T4 բայց այնտեղ է TSH-ը ժամանակ։ Եթե TSH-ը նորմալ է, չեք մտածել, եթե նորմալ չէ, ուրիշ բան ունի մտածել։ Եվ բայց ուրիշ մի բան կա, երբ որ բանը, ելի երբ որ TSH-ը նորմալ է, բայց երբ որ վանակեցը մեծ է։ Մեծ։ Thyroid anti-thyroid ուրիշ տեստեր կա, այդքան դարբ, այդքան քիչ մը sophisticated, այդքան ցիկեք որ մասնակեն հոգտար։ Այո, այո։ Okay. Եթե գալի հաճոր դգար նայինք, ինչ է։ Օ, այո։ Ասի հիմա եկան ասմաս, որ hyperthyroidism։ Ասի կոչվում է Graves ophthalmopathy, որովհետև էս արդեն Graves as ինչի մասն խոսենք, թայրոիդը բարձր է։ Թայրոիդը բարձր է։ Այլևս մենք սկսենք թայրոիդի բարձրության մասին խոսել, որ ժողովուրդը հասկանա։ So as mega աչքերը ելածեն, ասենք ինչի ելածե ասենք։ See, but behind hyperthyroidism chief, whatever the answer, որ toxic multinodular goiter, այդ առաջվա գինը, որ այդ մեծ բան։ Արդեն երբ որ ինքը toxic hyperthyroidism ունենում է, իր աչքերը այսպես չեն մեծանում։ Այսի մասնավոր բանը, որ Graves disease, կան Հայաստանում են սա կոչվում է von Bosidov-ի հիվանդություն։ Okay. Ինչու Graves disease գսեք։ Ո՞վ է Graves-ը։ Graves-ը անգլացի էր, բայց von Bosidov-ը գերմանացի էր։ Եվ այս ամբողջ աշխարհը ասում որ այս հիվանդությունը von Bosidov-ի հիվանդությունը, բայց միայն Անգլիա, Ամերիկա, Ավստրալիայում
կոչվում է Graves disease, որ դենք անգլիացի էր։ Որիշ նգար եթե հաջեք հաճոտ նգարը։ Okay, kang studio, խոսինք այսօր մասին։ Kang studio. Հիմա, խոսինք hyperthyroidism-ը, վահանակեղծ ավելի աշխատի։ Սեվեր, որ մնորեն եկավ հիվանդը, մակրուին եկավ, ինչպես գնա դոկտոր գիտնա, որ աս դիգինը կամ բարըք, դիգին գսենք այն մեծ մասը դիգին գրլանգոր, որ պամբիդ ունենա թայրոյդը պարցրը, ինչ պանել գբադայի անհադին վրա, որ ատկասկած գուդա։ Վել, սկիզբը իր դարպեր խնդիրներ կա, մեկը ման թաքսիկ մոլտենանջուլը գոյրը, մեկը ես ֆոնդբոսիդովի հիվանդություն։ So, եվ որ ֆոնդբոսիդովի հիվանդությունը սկիզբը այդ աչկերը տենց մեծանում են, որովհետև այդ իմյունոգլոբուլին կամ թայրոյդ է ազդում կամ աչկերը։ Եվ երկրորդական իր նյութափոխությունը արագ է աշխատում, so քրտինք, մազաթափություն, սրտի խփոց, նիհարնումը, սիրտ արագ կզանե, հոգնումը, ջղանանումը, քննությունը, որ դժվարություն ունի քննելու, փորարություն, լուծ կարող է ունենալու, երբ որ կինն է, իր դաշտանը օրինավոր չի աշխատում, և արդեն սիրտը ազդում է, որ ավելի մեծ վտանգ ունենում եք arrhythmia ունենալու։ Գշիկ գործածնե։ Անպայման։ Գշիկ գործածնե։ Ասա գշիկ գործածնե, որ գիտեմ ժամանակին դեսած եմ, եմ լսած եմ, աղջիկ մի քիչ մտոմբուլի գե դոկտորի գերտա, դոկտորի են թայրոյդ գուդա, որպեսի նիհարնա, հիվանդնա, անհատնա գազը, որ թայրոյդի հիվանդություն ունի, ասկա եղած է անցյալին, գշիկ գործածնե, հետո տրեմր։ Այո, ձերքի տողը։ Ձերքի տողը գրլա։ Հիմա, ինչպես ասիք իչարած թուք, մեծ մասը թայրոյդի պրոբլեմները հայպոթայրոյդիզմ են, հայպր չեն։ Այո։ Ինչ է պատճառը հայպոթայրոյդիզմ են, ինչու մեկը հայպոթայրոյդ գրլա։ Վել, երկու բաներ կա, մեկը ես թոքսիկ մոլտենաջուլար գոյտուր, որ դակավին այդ անձը, որ օրինակ է, որ Հայաստանում է ապրում, որ 7 պակաս է, և դակավին այդ ճարանկական խնդիր ունի, սո արդան որոշման հանգույցներ ունի, և ժամանակ ընթացքում սա գնում է դեպի թունավորություն։ Մասնավոր, մանավանդ, երբ որ այդ անձը շատ յոտ է վերցնում, օրինակ, անջոգրամ, կամ ամիոդրոն, դեղը, որ շատ յոտ ունի մեջը, դրանիտ ադի կաշե իր վահանգեղծը դեպի թունավորություն։ Ակե, ադակ։ So, at Mucin Graves disease, որ autoimmune hyperthyroidism է, աչկերը ազդումը, ավելի առակ է աշխատում, և մեծ գոյտր ունենում։ Հաճորդ նգարները դեսնեն, կանի գարկը կիչ մս շվարած, հաճորդ նգարը հաջիս, մեկանալ կացեք, հետո գխոսինք ասոր մասին։ Սա կոչվում է pre-tibial myxedema, որ մաշկային տակը, մաշկը արտադրում է glycosaminoglycans, այդի այս բանը հավակում է մաշկային տակը, սո ասիվ էլի մի autoimmune խնդիրը, բայց Graves disease-ով կապված է։ Ուչվում ապան pre-tibial myxedema, ասի, և ասի բան pitting edema չի, որ եվ որ խպում եք ներսի, այո։ Ակե, կանգը ստիդյո, սո մենք հայպրթայրոդիզմ ունի, որով էր բատճարով, ասոր թարմանում ինչպես է, ինչ կնեն ընդհանրապես թարմանումը։ Վել, որովհետև դենց, երբ որ թայրոյդ բան ավելորդ է արտադրում, դենց են ասում են թունավոր, որովհետև իսկապես թունավորում է մարմինը, ուղեղը, երբ որ մեկը շատ դակավին հոգեկանական խնդիր ունի, կարելի է, որ լրիվ գիժանա դրանից էր հայպրթայրոյդիզմ, դենց են ասում թայրոյդ ստորմ, որ սակիատրիկ խնդիր ունենում է։ Եվ
eli atrial fibrillation is cardiac arrhythmia worth tunavor azdetutyununi an srdi vra et yerkus amena mets baner manavan zereru mot bats eli ni harnumen eli tulanumen voskorner azdumen vor voskoru azdum ban gorsutsunumen dog So asons tarmanum nal inchpes gnenk tarmanuma is hyperthyroidism yeah. thyrotoxicosis okay tam inchpes how do we treat them well okay so it's graves disease yeah for bitte da miki graves disease if multinodular goiter arten skizba derov karogh enk pujelu vor thyroid մի քիչ կդադաղցնի so դրանից հետո կամ դեղով պիտի շարունակենք կամ վիրահատություն պիտի անենք որ եթե ուրգա այո եթե ուրգա եթե ուրգա կամ էլի graves disease կամ եւ երրորդը ճարակայտին յոթ radiation բայց հիմա ճարակայտին յոթը երբ որ տալիս եք ճարակայտին յոթը մի անձ որ graves disease ունի Et vtanke ga vor ir achkere gvatanan, gmetsanan, so hima aveli vakhnum em jaragetin 7 oktagortselu. Yev yevor mega hyperthyroid uni havana par ampots gankh bitsharnag et egarnelu. Well, yeah, ayo, yefor well, no. Yete batcha chekitnan. Yefor toxic multinodular goiter, ayo. Ir ampots gankh bitsetsne. But Graves disease von Bositovi hivantutyunը գնում է դեպի remission so 80%-ը տարիուկես 2 տարից հետո լավանում են լավանում են միան դեղով հիմա մի խոսենք thyroid nodule-ի մասին որ ադակ հաճախ կբադա եւ հիվանդները գերտան դոկտորի գվախտան եւ այլ հաճոր նկարի թե նային կապար գունենան կարծեմ հաճոր նկարը ասիգա nodule-ը չէ ասիգա նորեն hypothyroid հաճոտ նկարը no չի գաստը ուրեմն քան առաջին նկարը որ ճուզեցի at for ultrasound-ի նկարը մներ բզիկ գետ ասո հիմա ասկա պատսադրեցեք դոկտոր մալայան հետո երկու խոսք thyroid nodule-ի մասին ասե որ դոկտորի գետա օֆիսի մեջ ասեք խոտեն պատսադրեցեք ադո Well, մանավանդ, երբ որ այդ անձը մի հատիկ հանգույց ունի, եւ այդ հանգույցը մեծ ունի, ուր ունի, այո, մեծ փարը։ Եվ սա արդեն այդ վտանգը կա, որ 10% վտանգ կա, որ cancer է, չէ՞։ Եվ որ չուրջը, չէ՞, թե չուրը լաննալ cancer-ը։ Երբ որ, no, երբ որ գիստը երբ որ հեղուկով լցված է այդ վտանգը ավելի քիչ է բայց երբ որ կամ կոմպլեքս որ կամ հեղուկ կամ combination ավելի ավելի վտանգը որ եւ կամ ասիկա ultrasound-ի նկարն է չէ եւ ultrasound-ը լավագույն տեստերը մեկն է թե չեմ սխալ թայրոիդի համար թայրոիդի օքեյ եւ այդտեղ նկարի մեջ քիծ մգա ասեղն է որ ասեղն է սո դրանից բժիչները պիտի սխմեք Et բժիչները պիտի սովորեք դրանից cytology կտեսնեք եւ դրանից կտեսնեք երբ որ cancer չարպողակ կամ բարպողակ է Քան օֆի քան ստուդիո օֆիսսի քան ստուդիո հիմա ասկա շատ հաճախ կտեսնեք մենք thyroid nodule եւ հիվանդը մտահոգվի դոկտոր ասեր մի տնե վիզիս ասա ամեն մտահոգություններ գելնեն ընդհանրապես օքեյ let's երթան Եթե հեղուկը լա բզդիկը լա գաժե դեմեն երթալ բզդիկ հավ բզդիկ գես սանտիմ կամ մեկ սանտիմ չի դեստը վիրգոր տեստ եղավ եւ անակ փամ դեստը Եթե որ օրինակ 4 մմ-ից դակն է կարող եք օրինակ 6 ամիսից հետո էլի նայ ultrasound կարող կանելու եթե որ մեծանում է արդեն ասեղի ստուգում պիտի անեք բայց որ չի մեծանում կարող եք չաուտակելու դեպք։ Եթե ճուր է, ահա, իքիդես որ ճուր է ultrasound-ը, յետևեն գերտակ դակավի չէ՞ գսպասեք։ Well, if for at ճուրը կարող ենք քաշելու միայն
կարման որ կհանենք շատոնց էլի կլծվի բայց որոշ բաներ կա որ էլի չի լծվում բայց երբ որ միան հեղուկ է շատ վտանգավոր չի բդակի չաչապ օքե մենի վերաթանանք ստուդիո մեկ երկու վագան տատար արդեն երկը եւ մենի շանագենք մեր հացածուրիցը դոկտոր Մալայանն է այս անգամ մենի խոսի polycystic ovarian syndrome որ շատ մտ գանացքով գបադայմանավ դերասատ աղջիկներով այո շնորհակալություն Բժիշկ Սահակ Արսլանյան ծնած է նոր Մարաշ Լիբանան իր համասարանական ուսումը ստացած է University of Hawaii-ն ուրգե վկայված է բսակավոր արվեստից վկայականով քիմիապանության մեջ բարձր քննադանքով Bachelor of Arts in Chemistry with High Honors Magna Cum Laude Ինքը ընդրված է անդամ Phi Beta Kappa Honor Society in University of Hawaii-ն Բժիշկ Սահակ Արսլանյան իր բժշկական վկայականը ստացած է Northwestern University-ն, որ գտնվի Շիկագոյի մեջ։ Իր մասնակիտությունը ծննդապերուչանց և գանանց հիվանդությանց, Obstetrics and Gynecology, ըրած է University of Michigan-ի մեջ, որ գտնվի Ann Arbor, Michigan։ Իր անձնական թարմանադունը ունի Glendale-ի մեջ և միաժամանակ գտհասավանդ է UCLA-ի ծննդապերուչանց և գանանց հիվանդությանց բաժնին մեջ։ Բժիշկ Սահակ Արսլանյան հիվանդ կընդունի իր Glendale-ի թարմանադան մեջ միան երկու շաբթի, չորեք շաբթի և ուրբաթ օրերը։ Բժիշկ Սահակ Արսլանյան գլխավոր արդատրիչն է Executive Producer Medicine Today բժշկական հաղորդաշարին։ Բարևձեզ, ես Բժիշկ Ասլանյանն եմ, դուք գիտեք բժշկություն այսօր, Medicine Today-ի բժշկական հաղորդումը ուղիղ եթերով, և այսօրվա իմ հյուրս է բժիշկ Սամուել Մալայան։ Հիմա մենք շարունակենք մեր հարցազրույցը դոկտոր Մալայանին հետ, Polycystic Ovarian Syndrome, կանք նգարը, որպեսի կաղապարմ ունենա, հաջորդ նգարը, որպեսի դոկտոր Մալայանը երկու խոսք ունենա, հաջիկ, աճե, միսը։ Okay, փաթաթեցիկ ինչ ասեք։ Օր polycystic ovary syndrome, ասի մի հիվանդություն է, որ ընդհանուր 10% կանանց ունենում են եւ ինչ ունենում են։ Թիվ 1-ը հիվանդ նկարը փաթաթեցիկ։ Մերի նկարը normal ovary եմ ես polycystic, ի՞նչ է դա պետքին դոկտոր Մարայան։ Well, նկարը նայելով, որ ժողովրդը գիտնա։ Որովհետեւ այս բնական ծվարանը արդեն ամեն անգամ որ Սվարում գրենա, ovulation։ Սո մի հատ առաջ դիմումը մյուսերը փոքր են մնում, բայց այս polycystic ovary syndrome-ում տարբեր sister, I think one follicular cyst որ շատ են արտադրում եւ բայց ինչու տենցան հիմա գուքան հիմա նկարի մեջ կտեսնեք որ գաբիտներ ամբողջ նույն հավգիտի մեջ կամ ծվարանի մեջ սիստեր են սիստերը կա սո միան մեկը պիտի արտադրի բայց այս շատ նկարը հաջիկ հաջորդ նկարը հիմա ասկա ատրասանդով նկար մնա polycystic ovarian եթե գնդակ բացադրել դա դերը սո արդեն այդ ավելի մութ բաները այդ follicular cyst-երն է որ այսինքն մի հատիկ չի ահագին շատ կա հաճորդ նկարը ասիկա polycystic ovarian syndrome ու գոհս image-ը իր բաները characteristics-ները կարգ ստուդիո որ արդեն միտքոսի դոկտոր Մարայանը սո արդեն մեծ մասամբ այս կանանց որ սա ունենում են կեր են մի փոքր տոկոս կա որ նիհար են 10% կարելի նիհար են բայց մեծ մասամբ մի քիչ yeah okay եւ մեր գուկա դոկտոր Մալայան ցերկովը եւ գխոսի կեդը գնայի գիրեն դագամի տեստ մարած չեք ի՞նչ բան կբադայի որ մի քիչ մեծ կանցնի որ աստեգինը հավարապ polycystic ovarian syndrome-ն է ի՞նչ բաներ կբադայի
Okay, tif mega ir bana mazot tun unenuma. Hirsutism. Hirsutism. Vor asingere yeres aytere maz gluhi mazo mi kich ke tapi yev ir viz mut kuinov kline. Avali sırçak kuin. Adı gayi çugella? Sa goçvuma ekanthosis nigricans yev adi mi nuta pohakan նշանն է կամ թևի տակ կամ վիզի վրա օքե հետո եւ ադի մին ասի մին նշանն է որ ինքը ինսուլին ռեզիստենս ունենում է եւ եւ երբ որ գերը ասի միայն գեր չի բայց իր լրիվ գերությունը փորի վրան է փորի վրա է abdominal obesity եւ իր դաշտանը օրինավոր չի այսինքն կարելի որ մի ամեն երրորդ չորրորդ ամիս օլիգո ամիս տաշտան միստն է փախցնե օքե սո դարամես ասոքեն քարակտերիստիկներ որ մեկ ու կացեր կովը այն ադեմ գսեք որ վալ գնաու աստ օրիորտը գամ դեգինը պոլիսիստիկ օվերիան սինդրոմ ունի այն եւ որ ադան կա անհադը ինչ տեստեր գնեք որ փաստեք որ աստ դեգինը գամ օրիորտը աթիվատությունը ունի վել օրինակ դիվ մեկը պիտի այդ 20-րդ օրը դաշտանից հետո պիտի պրոջեստերոն պիտի ստուգենք կտեսնենք երբ որ ovulation-ն է անում կամ ոչ երբ որ ovulation չի անում արդեն բայց ընդհանրապես դա եթե երեք ամիս մեկ դաշտանք վրա ասես որ ovulation չի լալու օքեյ եւ բայց ամենակարևոր քննությունները ո՞նց են սկիզբը պիտի տեսնենք որ ուրիշ հիվանդություն չունի օրինակ hyperprolactinemia ovarian ուրուցքը օբանա ծովարանում մագ երեկամում այդ փոքր տոկոս ծուտի քիչ կմադա այո այս քիչ մադա բայց բի exclusion բի տանեք որ այդ հիվանդություն չունի fasting insulin սոված փորով իր ինսուլինի չափը որքանն է երբ որ բարձր է Adi nşanakum be vur insulin resistance unenum. İr marmina çi patas hanum insulini. Dranits aveli şat e arta durum. Ya insulin aveli gaz kaygı kan marmina dispatçılar. Aveli bas koselo hamar. Ayo. Aveli insulin gane o vur şakar var e. Ayo. Hedo. Yev so fasting insulin. Yev vuruş hormonal precursor olarak androstin dione. Tester geldi. Vuruş DHEA sulfat. Etkeni tünler eli çutkadan vur. Estrama artayın hormonları testosteron. Eli testosteron parçırı. LHFSH geldi. LHFSH adı bana hipofisisi hormonları. Yev es LH to FSH ratio parçırı. LH'ı avali parçırı. İma aslı hats mı gel vur. Tışbakta parı yapayım. Gıbadayı verçeresteyse. Եվ որ պրոլակտինը նորմալը մինչև 30 է, 1-31-32 երգուելանը, դոկտոր գսեցուն հայպրպրոլակտինմիա ունիս, եվ գսկսի թեստերը էր, որ իմ գաջիքովը սխալ է, հայպրպրոլակտինը սեղ 80 միտելա, 100 միտելա, 70 միտելա, ոչ թե նորմալ 30-ն ասկա 35-ին։ Well, միայն, եվ որ այդ կինը փորձում է հղիանալու, որ եւ չի հղիանում, եւ էլի կարելի որ հայպոթայրոիդիզմ ունենում է, դրանից prolactin բարձրանում է։ So արդեն երբ որ այդ երբ որ մի քիչ բարձր է, ավելի ճիշտ օգնում է բան այդ բաները ստուգելու, մանավանդ որ չի հղիանում։ Okay. Հաճորդ նկարը, եթե գալի է։ Հաճորդ նկարը։ Հրամեցեք։ Այո։ So սա կոչվում է հիրսուտիզմ, բան մազոտությունն է։ Եվ էս այս մազերը ավելի հաստ են։ Ասիմի դրամատային հորմոնի ազդեցությունն է։ Okay, հաճորդը։ Ասի կոչվում է centripetal obesity, so I think կանա մոտ երկու ձևի յուղի հավաքույտ կա, չէ՞։ Մեկը գոնկերու վրա ոտքերու վրա մեկը բան փորի վրա երբ որ էս երբ որ կանանց մոտ երբ որ այդ փոր
փորի մեջ է արտադրման հավաքում իր յուղը, ասի մի վատ նշան է, ասի կոչվում է centripetal obesity, եւ դրանից insulin resistance կարող եք ունենալու եւ polycystic ovary syndrome. So այդ աղջիկները, կանանցները, որ այս polycystic ovary syndrome ունենում են, իրենց յուղի հավաքումը փորի վրան է. Okay. Հաճոտ նկարը Aske acne. Acne. So acne vulgaris asimi khntir vor asi dramartayin hormonits e. Dramartkayin hormona et yughi gertser azduma vor aveli yughi artadrum dranits es bzukner unenum en. Yev asim eli min nashane vor avel manavant yefor mechki vra bzukner unenum artad ali bin nashane vor avelor dramartayin hormonu unenum. Inche barakan yev asak aghchik megella. Maman gitsen var, akçı gitsen, amustasını gansın ya sapoç verkele gitsen. Ya bir agan agam ustadan gansın. İnçü? Eta kıkır. Çek desat sa diga. Çek desat. Ben yesin gansın ma diga. Asi, ta abes gitsin, yerden sat yesin gavit. Amustasını gansın ya gitsen. Ya bir desat sa var, amustasını gansın ya. Okey. Hatçok da gara. Kramecek. Asa polisistik da. Polisistik ovri. Ayo soğart. Voç meyan mi hatik. Follikul ունենում, բայց ահակին follikul ունեմ. Cisterga. Cisterga. Ես եմ ուրիշտը գար չի գա։ Ակե, հիմա, գնալ ալ որ ան աղջիկ մը, աշուս աս հիվանտութը միան գանանց մոտ կբադայի, դողոց մոտ չի բադայի։ Գնալ ալ որ աղջիկ մը միջև 20-25 տարեկան նորմալ էր, եւ հետը polycystic ovarian syndrome, եւ եթե եղավ, ինչու եղավ։ Well, որովհետեւ օրինակ, երբ որ այդ աղջիկը միանգամից գերանում է, դրանից իր insulin resistance կշատանա, դրանից այդ polycystic ovary syndrome կվատանա։ Հակառակ, երբ որ ինքը 25 տարեկան եւ polycystic ovary syndrome ունենում է, բայց նիհարնում է եւ կլավանա։ Okay. Եթե մենք հիմա թարմանի մասին չենք կարգոր դագավին, polycystic ovarian syndrome, okay, խոսինք թարմանումի մասին, okay, ինչ գնանք ընել, որ ասանք աղջիկամը, աս աղջիկները մի քանի պրանուլ, մեկ պրանուլ գուզեմ գոր հղի լա չեմ լա, միսը գուկա գսե դոքտոր կերծած է մաս կել է գոր գուզեմ մազես կել ութե ես ասադի, դարպեր իշուներ գան, okay, ընդհանրապես, Ասոնց թարմանումը ինչ է, մեկ-մեկ արդենք, ծևով մը կիտնանք։ Սո արդեն այդ կինը, որ ուզում է հղանալու, դեղերը կա, որ insulin resistance իջեցնում են։ Okay. Սո այդ դեղերը օգնում է, այդ ovulation օգնում է։ Էլի շատոնց այդ կլոմետ, կլոմոֆին սիտրետ պիտի օգտագործենք, կամ շատոնց այդ FSH սրսկում են, բայց կլոմոֆին եւ ակտոսպանը, մետֆորմին, այդ բուժումը օգնում է, որ ինսուլին ռեզիստենսը օգնում է, էլի բնական բաները կա, չէ, որ հիմա գնանք ասոր վրա, հասկան հաջող կբադե օֆիսից մեջը, եթե անհատը հղի չուզեր գոր լալ, Adiga bir içi dayık var ama namiz taştan var. Because klomide risker oldu. Ayo, çişte. Adiga mi aynı konzazen ki yem var güzel gör hırıyla. Asme gayva var kidnak. Çenk dar astere var mes okey makro yani mes havgit adze ama namiz sıvarım onu etsin. Yem var bebek çeşir gör. Adiga sıkabı da. Okey, kank mis tarmam verim. So, orinak et bana oral contraceptive birth control pill, adı eli oknuma. İçmez kokne adı ya? Որովհետև et kanans, որ polycystic ovary syndrome ունենում են, քիչ progesterone ունենում են. Okay. Բայց et birth control pill, ասինքն progesterone ունենում են. Բացա, որ քիչ progesterone ունենան? Well, et եւ դրանից ավելի մեծ վտանգ ունենում են et արքանդի, endometrial progesterone քիչ է, բայց այնը որ ծվարում չեն ներգրում, այո, որ ovulation ունենում են, so another չի արդ չեն արդատում, չեն արդատում, adrenal progesterone, որպես կայ որ գուզեմ որ ժողովրդ քիտնա բաճար, եթե բաճար քիտնա շատ ավելի միտքերին կմնա, բարձրաբար սա, okay, շարունակեցեք, so արդեն մենք այդ all contraceptive կամ էլի այդ
դեղերը որ insulin resistance-ի չէ տնում, կարող եք օգտագործել եւ այդ մազի դեմ դեղերը կա որ աշխատում են դրամարտային հորմոնի դեմ եւ ադի մազը կքիչացնի։ Yeah, asor mech ashus bertrotropin dalga alaver spironolactone. Spironolactone, այո, եւ ասա աղջիկ մազեր ունի, ինչ էսոր դեսակ եւ գուզեր որ թարմանվի։ Աս թերերը որ գուտակ ժամանակ կան, ամիսներ կան։ Եվ հավանաբար առաջվաբես պետք է չլա, ինչ որ էր։ Սոգիտի մեն լեյզերի, ինչ է ծեր գարձիկը նման բարականերուն։ Well, դակավին, եվ որ այդ նյութափոխական սխալերը չպուժեք, լեյզեր այդքան չի օգնում, որ մազը ետ կկա։ Բայց եվ որ հորմոնի խնդիրով բուժում եք եւ էլի գնում ա լեյզերին, այդ լեյզերի ազդեցությունը ավելի ուժեղ կլինի։ Եվ բայց այստեղ կարևոր քննա որ ասենք աղջիկներուն թեստոստերոնը պետք է նորմալ լա, եթե բարձր լա, պիտի ճուզենք որ Well, հիրսուտիզ միայն polycystic ovary syndrome-ից չի, ուրիշ մի խնդիր կա, կոչվում է idiopathic hirsutism։ Եվ այդ արդեն իր դրամարտային հորմոնի նյութափոխությունը մի քիչ տարբեր է, որ ավելի շուտ այս մաշկային մեջ։ Okay. Մաշկը փոխում է տեստոստերոն դեպի դայհիդրո տեստոստերոն։ Դայհիդրո տեստոստերոն արդեն մազը ազդում է։ So adi kochuma idiopathic hirsutism. Eli miat դրանից դեղերը կա։ Եվ բայց ժանկագան է, մեծ մասը ժանկագան է, չէ՞։ Այո, ժանկագան է, որ անբավական։ Օրինակ, ճապոնցիներ, շինացիներ, կորեացիներ, որ ovulation չունեն, այդ insulin resistance ունենում են, այդ ուրիշ նշաններ ունեն, բայց մազոտությունը չունեն։ Ինչու՞։ Well, որովհետև իրենց մաշկը տարբեր է։ Այդ դրամարտային հորմոն, որ շատանում է, արդեն իրենց դրանից մազը չեն արտադրում։ Մաշկենին ադանգի։ Այո։ Մաշկի ծևն այն։ Այո, հա։ Ահա, այդ մեկը ցանոթ չէ։ Մեկ բան մգա, որ ադոր մեջ գուզեմ, որ ժողովրդը գիտնա եւ ցուկ կլսենք հաջող մետաբոլիկ սինդրոմ գսել։ Մետաբոլիկ սինդրոմ։ So metabolic syndrome։ Ադիգա բացադրեցեք, քանի որ ի՞նչ է գարտան, քերնան, blood pressure-ն ու շաքարը ունենան, ամենագիսեմ որ ցուն մետաբոլիկ սինդրոմ ունիս։ So ադոր մասին եթե բացադրեք ուրախ կլինամ։ So metabolic syndrome արդեն այդ անսը, որ մենք ասում ենք շաքարախտը, երկրորդական կարգը շաքարախտի։ Yeah. Diabetes. Միան քամից դենց չի։ 10 տարից սկիզբը այդ metabolic syndrome ունենում եք, կամաց-կամաց ձնուտափոխությունը գնում է դեպի շաքարախտը։ Որովհետև վերջի-վերջո այդ մագ-3-ի յենտաստամոքսի բժիչները էլի սկիզբը ավելորդ insulin պիտի արտադրեն։ Վերջի վերջո չեն կարող ավելորդ արտադրելու եւ երբ որ ինսուլինի իջնում է, շաքարը բարձրանում է, բայց սկիզբը այս կոչվում է dysmetabolic syndrome ունենում եք, կամաց-կամաց գնում է դեպի շաքարախ։ Դո ո՞նց է։ Սկիզբը centripetal obesity, որ it's դեպի մարմինը փորի վրա բան հավաքում է յուղը, ոչ գոնկի վրա կամ ոտքի վրա։ Դա մարդու պես։ Դա մարդու պես։ Այդ կանանցը որ շաքար ունեն, բոլորը փորի վրա են հավաքում։ So երբ որ իրենց փորը ավելի լայնն է, ադի մի նշան է, երբ որ 30 ինչից վերևն է, ասի մի նշան է, որ centripetal obesity ունենում է։ Թիվ 2-ը իրենց յուղերը տարբեր են, որ օրինակ triglyceride յուղանությունը բարձր է։ Իրենց լավ քոլեստերոլ, HDL քոլեստերոլ սածր է։ Այդ երկուսը նշանները, որ LDL-ը, դոկտոր Մալայան,
LDL այդքան չի ազդում, բայց LDL արդեն ավելի շատ բան small dense LDL particles ունենում են, որ ավելի վտանգավոր ձևի LDL է։ Բայց մանավանդ triglyceride եւ HDL-ը ազդում։ Եվ արյան ճնշում ազդում է, որ իրենց արյան ճնշումը բարձրանում է եւ եւ կամաց կամաց իրենց շաքարը բարձրանում։ Կարելի է իրենց շաքարը միան սահմանով է։ So I think in for 100 fasting sugar, for 100-ից մինչեւ 125-126 adi սահմանով է, բայց adi borderline, դա է։ Borderline, բայց դրանից այս dysmetabolic syndrome կամ մեջը։ Դոկտոր Մալայան, արագ ասեք, եթե մեկը թեպի այդտեղ երթա, ինչ պետք է անի, որ հոտ չերթա, մետաբոլիկ սինդրոմ չի քերնա, աշխելա, ինչ պետք է անի, շատ ժամանակ չունի։ So արդեն սկիզբը բնական բաները, որ refined carbohydrate, այսինքն հաց, սպիտակ հաց, բրինձ, գտնախնձոր, մակարոն, քաղցրը, դրանից պիտի քիչացնեք, այս քոկ, այդ ձևի բաներ, կանանց եղեն, լոպի, ոսպ, պիտի շատացնեք, և մարզանք պիտի անեք, և որ այդ բնական ձևի, այդ insulin resistance, այդ insulin resistance գիչեցնի, էլի դեղերը կա, metformin, actos, այդ երկուսը օգնում է, որ insulin resistance գիչեցնի, որ… Okay, շատ շնորհակալ եմ, դոկտոր Մալայան, շատ լավ ձևով բացատրեցիք այս երկու տեսակի տարբեր հիվանդության մասին. Հարկարժան դիտողներ, ինչպես ասաց եմ անցյալին, այլևս հյուրիսեր սկսյալ, միայն ամիսը մեկ անգամ ելույթ պիտի ունենան, առաջին երեքշաբթի օրը այս կայարին 7-ին 8-ին. Երկրորդ, գուզեմ քննարկ, որ եթե ոչ մեկ անգամ գուզեք անցյալի մեր պրոգրամը դիտել, կամ կապարունատը օբիլ կամ հաջորդոր ամիսներում, կացեք վեբսայտը, ինչ որ կրված է medicinetoday.org, և հոտ պիտի դեսնեք, մինչ է եմ ամոտ 27-28 դիտերը մասին խոսված է։ Երորդը, որ պան յուրահատուկ պիտի լա այս անգամ, առաջին անգամը լալով, եկող ամիս պիտի հարցազրույց ունենամ աշխարհահռչակ բժշկի հետ անգլերենով, որ ամերիկացի ինքը, և ինքը perinatologist է, այսինքն maternal infant medicine-ի մասնակետ է, և մենք խոսենք ամոր հղի գլա, ինչ տեստեր գնենք, ինչու գնենք և իմաստը ինչ է։ So հետևաբար, այն օրյորդ, այն դիգինը, որ հղի է, կամ աղջիկը, կամ հարսը, կամ իր թոռնիկը, շատ լավ գլա, որ այն օրը դիտեն այս պրոգրամը, ինչպես ասի, միտը լա հուլիս երկուքին, ժամը 7-ին, և դոկտոր Գրեգորի Դվոր, որ նշանավոր է, մինի խոսի ան տեստերով մասին, որ մենք գնենք, և ու երբեմն իմ փորձատերս գիտեմ, որ հիվանդները բավական կմոտակվին, թե ինչու այս տեստը մի դրլա պրոբլեմ կա, և այն և այն։ So, գազեմ շատ ուրախ մի դրլա, և մի դրլա անտերերով։ Շնորհակալություն նաև ձեզի, շնորհակալություն Best TV crew-ին, որ այս տգարանումը գնե, և շնորհակալություն ձեզի դոկտոր Մալայան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Thank you.